Հոգնած կոպերիս տալիս եմ հանգիստ, դառնում եմ համակ լուր մի ունկնդիր։ Թախծոտ մեղեդին դյութի չէ այսօր, մայրամուտի պես դեղին ու բոսոր։ Հոգիս գրկում է քո հոգին անտես, ու մենք ճախրում ենք երկու ամպիպես, իրար կարոտած ամպերն էլ ահա, միաձուլվում են կուլար կուլա։ Դառնում է ասես հսկա մի ջութակ, որի լարերն են դողում քամուտակ, հետո մարմին է դառնում կանացի, վայ, նոտաների տես նմանվեցին։ Ինչքան թախծոտ է մեղեդին այսօր, մայրամուտի պես դեղին ու բոսոր։ Թե կարոտն է սա իմ շարագունած, որ Պիկասո է դարձել խենթացած։Նոտաներն իրար գրկած են քնում, գիթառը մերկ է, վերարկուն չկա, խելոք հենված է պատի անկյունում, վերևում կախված խրթին մի նկար։ Իսկ երաժիշտը ծխում է, ծխում, գլխում աղմուկ է, մեղեդի չկա, նա ով օրը մի նոր երգ էր գրում, հիմա նստած է քնած ու անճար։ Էս ինչ թակոց է գիշերվա կեսին, քամի էլ չկա, լուսին է, անդոր, էն ով էր շարժվեց, ուրվական, տեսիլ, կանգնեց մայեստրոն վախեցած մոլոր, ու գործիքները կիթառ, դաշնամուր, հանկարծ նրբերանք ձայներ հանեցին, մեղեդի հնչեց սիրառատ ու նուրբ, վարագույները հանդարտ պարեցին։ Նա էր հին սերը Մուսայի շնչով, եկավ, որ ծնվի նոր գլուխ գործոց, նա մի զեփյուր է միշտ ոգե շնչող, երբեք չի գալիս իմիջայլոց։ Գրիչը գտավ իր թղթին արագ, նոտաներն իսկույն վրան շարվեցին, մայեստրոյի նուրբ մատները բարակ հին ստեղնաշարի վրա սահեցին։ Նոտաներն իրար գրկած են քնում, իրար գրկած է լարտնանում, պարում, Մուսան կամակոր իր գործն է անում, գալիս է հանկարծ, գնում, երբ ուզում։ Թավջութակի նուրբ լարերից ծնված, հոգի թափանցող մեղեդու նման, քո ձայնն է հնչում դեռին հուշերում, կարոտ է բերում, ես ինձ չեմ ներում։ Քո մատների ջերմ կրքոտ հպումից թրթրում են դեռ լարերս բոլոր, կարոտախառն վայրի ապրումից հին նոտաներն են թրթրում մոլոր։ Հարցականներ են գալիս ու գնում, պատեպատ տալիս իրենց իմ ներսում, կարչում կախվում են սրտիցս մնում, պատասխաններ են սրտումս փնտրում։ Իսկ սիրտը, գիտեք, խապել չգիտի, իսկ սիրտը, այո, ստել չի սիրում, ու պատասխանը նա իրոք գիտի, սակայն ուզածը հաճախ չի լինում։